Մի գյուղացի խնձորի այգի ապնգում, երբեք խնձոր չկարարեց խցավ ուտի, որովհետև ամեն երեք տարին մի անգամ այգին թարմասնում էր, նոր շևեր էր տնգում։ Եթե մենք գնանք այդ ուղությամբ, մեր քաղաք երբեք չի բարգավաճի։ Ժամանակն է ապավինել վանաձորի այն պոտենցիալին, որն ամփոփված է ստեղծագործ ու աշխատասեր վանաձորցիների մեջ։ Հաջողության գաղտնիքը համախմբվածության մեջ է, որն իզորու է հնարավոր դարձնել անգամ անհնարինը։ Վանաձորցիների նպատակներն ու մղումները համընկնում են ամենադժվարին պահերին, անգամ քաղաքը չլքած հայորդիներին միավորում է գլխավորը՝ սերը ծննդավայրի նկատմամբ։ Իսկ սիրո ուժը վեր է բոլոր արժեքներից։ Վանաձորցին իր ծննդավայրը սիրում է այնպես, ինչպես իր ընտանիքը։ Քաղաքը հենց ընտանիք է, որը իր ավանդույթներով, արժեքներով, առավելություններով ու անգամ խնդիրներով անփոխարինելի է, որովհետև այս ընտանիքում է, որ բոլորն իրար նման են պարզությամբ ու մաքրությամբ։ Զորավարը, որ նիզակները խուրցով բերեց, տվեց իր թիմակիցներին, որպեսզի ջարդեն, չկարողացան, որդուն վերցրեց, փոքր, բարձացրեց սեղանի վրա, հանեց նիզակները, մեկ-մեկ տվեց, որդուն նա սկսեց ջարդել, դրանով ապացուցեց, որ թիմն է ուժեղ, եթե թիմ չկա, ուժ չկա, արդեն կարելի է բոլորին կոտրել։ Վանաձորի նկատմամբ սերը պարզապես զգացմունք չէ, այդ սերը գոյություն ունի այն ամենի հետ, ինչ քաղաքացին նվիրել է իր բնորանին, իսկ մենք մեր քաղաքին նվիրել ենք առավելագույնը, այստեղ ապրելու, ստեղծագործելու ու արարելու ձգտումը։ Ի վերջո մեզ փոխարենն ունենք ավանդույթներով հարուստ ծննդավայր, քաղաք, որը մեր նվերների դիմաց մեզ տալիս է վանաձորցի լինելու պատվավոր կոչումը, հետևում մեր ընթացքին ու դառնում մեր կյանքի ամենամեծ մասնիկը, որին բացի մեր սրտից ուրիշ ոչ մի տեղ տեղավորել չենք կարող։ Վանաձորի ծննդավայրն է, իսկ յուրաքանչյուրի համար աշխարհի կենտրոնը իր ծննդավայրն է։ Բնականաբար ես իմ քաղաքը իրոք շատ-շատ եմ սիրում, անկախ նրանից իր վերքերով, իր պրոբլեմներով, պարզապես շատ սիրելով հանդերձ, չի կարելի քաղաքի մասին չմտածել, սիրել մենակ, կամ թերությունների մասին խոսել, եթե յուրաքանչյուրս փորձենք մեր հնարավորության սահմանների չափով փոքր ինչ աջակից լինենք, մի փոքր թերություն վերացնենք, ուրեմն կխոսի այն մասին, որ դու քո քաղաքը իրոք բնավ սիրում ես, և դրանով դու կարող ես օրինակ ծառայել քո շրջապատին, որոնք յուրաքանչյուրը մի փոքր աննշան գործել արավ իր քաղաքի համար, քաղաքը կտեսնես, կծաղկի և կունենանք ի վերջո այն քաղաքը, որի մասին մենք երազել ենք կամ մտածել ենք կամ կուզենայինք տեսնել։ Էդվարդ Խողացյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ուսանել է Մոսկվայի Բումանի անվան պետական տեխնիկական համալսարանի ճանապարհաշինական սարքավորումների ֆակուլտետում, ստացել շինարարական և ճանապարհային մեքենաների ճարտարագետի որակավորում։ 2005-2009 թվականներին ուսումը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանում, ստացել ճարտարագետի որակավորում։ 1978-1980 թվականներին եղել է Էլիստայի դոսաֆի հրահանգիչ, այնուհետև Կիրովականի կահույքի ֆաբրիկայի մատակարար ապրանքագետ, որից հետո Կալուգայի Սավրիմեննիկ արտադրական կոոպերատիվի նախագահ, ապա նաև Կիրովականի հաց արտադրական միավորման գլխավոր տնօրենի տեղակալ։
1990-1993 թվականներին անիջոկատի հրամանատար մասնակցել է Կոթիի Բաղանիսի ոսկեպարի Իջևանի սահմանների պաշտպանությանը։ 1993-94 թվականներին եղել է Վանաձորի ՍԻՄ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կոմերցիոն տնօրեն։ 94-99 թվականներին զբաղեցրել է Մոսկվայի Եվրոպական ապահովագրական ակցիոներական ընկերության տիեզերագնացության ռիսկի ապահովագրության գծով կոմերցիոն տնօրենի պաշտոնը։ 1999-ից 2000 թվականները աշխատել է Վանաձորի ԱՐՓԻ թերթի գլխավոր խմբագրի տեղակալ։ 2000-ից 2015 թվականները Հայփոստ փակվարժնետիրական ընկերության Վանաձորի մասնաճյուղի տնօրեն։ 2015-ից Մշոց Զարմ գիտակրթական հասարակական կազմակերպության նախագահ և գործադիր տնօրեն։ Արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի, 2010 թվականից Հայաստանի ժուռնալիստների միության անդամ է։ 2012 թվականից միջազգային հայ կազակական բարեկամության և համագործակցության միավորման կազակական զորքերի գնդապետ է։ 2013 թվականից Երևանի դատական փորձագիտության և հոգեբանության ինստիտուտի պատվավոր պրոֆեսոր։ Էդվարդ Խղղաթյանը Սիրո քաղաքում հայտնի է հայրենանվեր գործունեությամբ, առավել սիրելի է նրա նախաձեռնությամբ անվանափոխված մայրասարը և այդ գագաթին տեղադրված մոր արձանը, որը հավաքական կերպար է և իր մեջ ամփոփում է հույս ու հավատ, որ մի օր բոլոր վանաձորցիները կապրեն իրենց հայրենիքում և ինչպես այդ արձանը քաղաքի ամենաբարձր կետից կհսկեն կանաչ քաղաքի խաղաղ ու բարեկեցիկ լուսաբացները։ Եվ մայրության արձանը պատահական չէր, որ բարձունքի վրա եղավ, որովհետև և ուզում եմ, որ իմ քաղաքը հսկի հենց մայրության արձանը, և այդ ուխտավորները կարողանան բարձունքից նայեն, կրկին սիրեն իրենց քաղաքը, կրկին սիրահարվեն իրենց քաղաքի վրա, որովհետև այնտեղից մի ուրիշ ձևով այրևը քաղաքը, մի ուրիշ գեղեցկություն ունի մեր քաղաքը, իրոք մեր քաղաքը շատ գեղեցիկ է։ Այո, Վանաձորը գեղեցիկ է, վանաձորցին Վանաձորը ամեն օր սիրում է ուրիշ, ավելի մեծ սիրով, անհատնուն են սիրելու արժանի արժեքները, որոնք ստիպում են մնալ։ Ես սիրում եմ Վանաձորը, որովհետև սիրում եմ վանաձորցի բարի մարդկանց։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։